մենք սպասում ենք Արմենի։ Ես նորից կրկնում եմ, որ բոլորի հրավիրում ենք նախարարություն ավելի նորմալ քաղաքական պայմաններում լրատվամիջոցների մասնակցությամբ շարունակելու քննարկումը։ Ես արդեն կրկնում եմ երկրորդ անգամ, ես հրավիրում եմ բոլորի նաև լրատվամիջոցներին բաց քննարկման։ Բաց քննարկումը կլինի նախարարություն։ Ես Մաշտոցյան հայրենով եմ խոսում, Արմեն Աշոտյանի։ Պաճառը ներկայացնում ենք այստեղ, որ դուք բոլորի անունից եք խոսում։ Մենք ուսանող ինչի՞ է պատճառը, պարոն Արշտյան։ Նրա աշխատանքային առաջի օրն է, նա շատ զբաղված է։ Նույնիսկ այս պայմաններում պատրաստ է ձեզ ընդունել։ Երեք պարոն, ասեք, ի՞նչն է պատճառը, որ չեք բարձանում նախարարություն։ Հիմա բոլոր ուսանողներն էլ այդպես գտնում, որ այստեղ պետք է։